Ուզում եմ նաև տեղեկացնել մեր պացիենտների ընդհանուր վիճակի վերաբերյալ, նրանց մեծ մասը կրկին նույնիսկ ջերմություն չունի, սակայն մենք ունենք թոքաբորբ ունեցող քաղաքացիներ 146 հոգի, 3 երեկոյան դրությամբ, ծանր վիճակում գտնվողներ ունենք մոտ 35 հոգի, ծանր նկատի ունեմ, նրանք դեռ ռեանիմացիոն չեն, մեծ մասը պարզապես թթվածնի կարիք ունեն, որը նրանք ստանում են հիվանդանոցներում, եւ ծայրահեղ ծանր ունենք 8 հոգի, ցավոք սրտի ունեցել ենք նաեւ մահ, չի հաջողվել փրկել մեր քաղաքացուն, 68-ամյա որ ունեցել է հարակից քրոնիկ հիվանդություններ, շաքարային դիաբետ, հիպերտոնիա, գլխուղի, շեմիկ ինսուլտ, եւ ցավակցում եմ ես նրա հարազատներին, որ նրա կյանքը չհաջողվեց փրկել։ Նաեւ ուզում եմ ասել, որ այս պահին մեկուսացման վայրերում է գտնվում մոտավորապես 1500 քաղաքացի արդեն, ինքնամեկուսացման տակ է գտնվում ավելի քան 5000 քաղաքացի հատուկ ցուցումով տրված, եւ ես նորից կոչ եմ անում հատկապես ինքնամեկուսացման մեջ եղած մեր քաղաքացիներին պահպանել կանոնները ինքնամեկուսացման, իսկ մեկուսացման մեջ եղած քաղաքացիներին իհարկե մենք հետևում ենք եւ նրանց առողջությանը եւ կենսական պայմաններին, եւ նրանք աստիճանաբար դուրս են գալիս ինքնամեկուսացումից, մենք արդեն հիմա մի քիչ կդժվարանում ասել, բայց 400-ից ավել արդեն ինքնամեկուսացումից դուրս եկած քաղաքացիներ ունենք, եւ նրանց թիվը գնալով մեծանում է, մենք բոլորին տեստավորում ենք 14-րդ օրը մեկուսացման, եւ դրական ավելի շատ բացասական արդյունքի դեպքում նրանք վերադառնում են տուն։